Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն Պողոսյան, ձեր վերված հիմնավորումներից տպավորություն է, որ մինչև այս մասնակցական գործունեություն իրականացնող կազմակերպությունները նենց մի հատ հեղափոխական շրջանցում են արել հարկային համակարգին կամ հարկեր չեն վճարել, որ հիմա եկել եք եւ արդարություն եք ուզում հաստատել։ Նախ ձեր վերած հիմնավորումը, հիմնավորման պայմաններում ստացվում մինչև այժմ անարդար հարկային համակարգ է Հայաստանում գործել, այդպես է թե չէ։ Երկրորդը, ձեր բերված փաստարկները ուղիղ հակասում են թե տնտեսական և թե իրավական կանոններին։ Տնտեսական կանոններին այն առումով, որ այս սուբյեկտները գեներացնում են Հայաստանում զբաղվածության էական հատված, և ձեր կողմից չկա գնահատական, թե այսրա հետևանքը ինչ, այս փոփոխությունները ինչ հնարավոր հետևանքների կբերեն զբաղվածության ոլորտում, իրավունքների պաշտպանության մասով չկա գնահատական, անկամ թե լավ, ենթադրենք, թե բերեցինք, բոլորին հարկեցինք, դրա իրավական հետևանքը որն է լինելու, ավարտում եմ, լսեք, սահմանադրության միջազգային կոնվենցիոնալ իրավունքների համաձայն պետությունը ստանձնել է պարտավորություն խրախուսելու կամավորությունը, առանձին դեպքերում բարեգործությունը, որը այս իրավապաշտպան գործունեության շրջանակներում ուղիղ հենց սա է նշանակում։ Եվ վերջինը դուք վկայակոչեցիք, եւ նաեւ նախագծում էլ կա, կառավարության ծրագիրը։ Կառավարության ծրագրում նման բան չկա, որ դուք շրջանառության հարկը վերացնում եք։ Շարունակություն ուզում եք արձագանքի ժամանակ ասեք, մնացածն է ելույթի։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ձեր հարցերի համար վերջից սկսեմ, եթե թույլ կտա, կառավարության ծրագրում հստակ գրված է, որ քաղաքականությունն ուղված է լինելու հարկման հատուկ համակարգերի կիրառության շրջանակների նեղացմանը։ Հատուկ համակարգերն իրենց մեջ ներառում են շրջանառության հարկի համակարգը և միկրոձեռնարկատիրության հարկման համակարգը։ Կարող է ձևակերպումը մի փոքր այլ լինի, բայց այդ քաղաքականությունն արտացոլված է։ Ինչ վերաբերում է անարդարությանը, այո, ուղիղ եմ պատասխանում ձեր հարցին, գործող հարկային համակարգը էական անարդարության տարրեր է պարունակում, հատկապես իդեմս հարկման հատուկ համակարգերի, երբ որ գործունեության միևնույն տեսակը միկրոձեռնարկատիրության հարկման համակարգում կազմակերպելու պարագայում վճարվում է 0 հարկ, շրջանառության հարկի պարագայում վճարվում է որոշակի հարկ, հարկման ընդհանուր համակարգում վճարվում է դրանից 3-ից 6 անգամ ավել հարկ։ Այստեղ մենք արդարության որևէ եզր չենք տեսնում և մենք հայտարել ենք այս վիճակը քայլ առ քայլ փոխելու մեր հանձնարության ու պատրաստակամության մասին։ Բարեգործության մասին խոսեցիք, բարեգործությունը կարևոր ինստիտուտ է և կառավարությունը խրախուսում է բարեգործության ինստիտուտի լայն կիրառությունը և նախաձեռնողականությունը, բայց դրա համար կան կառուցակարգեր, այդ թվում հարկային օրենսգրքով նախատեսված և բոլոր այն ծրագրերը, որոնք որակվել են որպես մարդասիրական կամ բարեգործական, այդ թվում ձեր նշած իրավապաշտպան գործունեություն կլինի, թե մեկ այլ գործունեություն կլինի, դրանք ազատվում են ավելացված արժեքի հարկից, այստեղ ընդհանրապես մտահոգվելու առիթ չկա։ Ինչ վերաբերում է գնահատականին, գնահատական կա, զբաղվածության վրա ազդեցությունը էական չի լինելու, այստեղ ճնշում կարող է լինել որոշակի չգրանցված աշխատողների կամ ստվերում աշխատելու շահագրգռվածությունը կարող է, մոտիվացիան կարող է մեծանալ, բայց դրա համար մենք ունենք ինստիտուտներ, իդեմս պետական եկամուտների կոմիտեի, և այս խնդիրը նույնպես հասցեագրվելու է։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ կառավարության ծրագրում չկա ձեր կողմից նշված որևէ պնդում կամ հաստատում, ժամանակը չի ներում, որպեսզի ամբողջ հրապարակեմ, կառաջարկեմ բոլորին նաև կառավարության ծրագիրը այս հատվածով։ Երկրորդը, դուք նշում եք չնչիների զբաղվածության վրա ազդեցություն, կոնկրետ գնահատական, այդ թվում նաև վճարունակության տեսակետից և հնարավոր բացական ազդեցությունների տեսակետից ինչ ազդեցություն է ունենալու։ Ձեր կողմից նշված ուղայած կամ ավելի ճիշտ հորիզոնական արդարության սկզբունքի խախտում այստեղ ընդհանրապես տեղ չունի, ընդհանրապես։ Ես խնդրում եմ այդ փաստարկը չբերել հաջորդ անգամ նման նախաձեռնություններ իրականացնելու համար։ Եվ վերջին հարցը հետևյալն է, պարոն Թունյան, նաև ձեզ է վերաբերում, քանի կոպեկ արժի այս քննարկումները կամ մասնագիտական հանրության կարծիքները, երբ որ դուք վերջում ոչ մի բան չեք ընդունում, նոտարական և փաստաբանական ծառայությունների մասով բերվեցին հսկայական
փաստարկներ։ Ձեր կողմից 0 հակափաստարկ, մենակ վկայակոչում եք հանրային պաշտպանի ինստիտուտը։ Այն դեպքում, երբ որ նույն կամավորական շրջանակներում բազմաթիվ փաստաբաներ, հատկապես հիմա, իրավապաշտպան գործունեություն են իրականացնում, ինչ պետք է գա կառավարության դիմի, ասի մի հատ մտցրա մարտահրավերական ծրագրի մեջ, որ ես կարողանամ այս ծառայությունը մատուցել, ի՞նչ մեխանիզմ եք դուք առաջարկել այլ ընտրանքային։ Սրա մասն է խոսքը։ Շատ լավ։ Պարոն Պողոսյանի ներողություն խնդրեմ, կարճ ձեր հարցին պատասխանեմ, որտեղ դուք մի քիչ ոնց որ ուշ միացաք քննարկման, ես խոսքի սկզբում ասացի, որ ուղղակի չենք հավաքվել ասել խոսելու ու գնալու համար, այս քննարկումների արդյունքում փոփոխություններ կլինեն, կարծում եմ դուք վերջում դրանում կհամոզվեք։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Պարոն Մինասյան, կարգավորման ազդեցության գնահատականը ԿԱԳ-ը տրվում է էականության շեմի հաղթահարման պարագայում, այս դեպքում զբաղվածության վրա ազդեցությունները չեն գերազանցում, չեն հատում այդ էականության շեմը, դրա համար եմ ես ձեզ պատասխանում, որ էական ազդեցություն չի լինելու։ Ինչ վերաբերում է հիմնավորումներին, ես ներողություն եմ խնդրում, բայց չեմ կարող ընդունել ձեր խնդրանքը, որովհետև մենք համոզմունք ունենք, որ անարդարությունն ընդգծված է, ոչ միայն կա, այլ ընդգծված է, և շարունակ խոսելու ենք այս մասին, քանի դեռ առնվազն չի մեղմվել կամ որը որ մեր նպատակն է, քանի դեռ չի վերացվել այդ անարդարությունը։ Ես պարզ իրավիճակներ եմ նկարագրում։ Միևնույն գործունեությունը հարկման արտոնյալ համակարգերում իրականացնելու դեպքում, մի դեպքում հարկ չկա, մի դեպքում կա 5% հարկ, մեկ այլ դեպքում կա 30% հարկ, դուք ասեք, ես չէ, որտեղ է այստեղ արդարությունը, որտեղ է այստեղ մոտիվացիան աճելու, իրացման շրջանառության իրական ծավալները ցույց տալու և այդ կերպ անհավասար, այսինքն փոքրերի հետ անհավասար մրցակցության մեջ չմտնելու։ Ունենք ճիշտ հակառակ վիճակը, երբ որ խոշորները ամեն գնով թեր հայտարարում են իրենց իրացման շրջանառությունները, տեղավորվում են իրենց համար ի սկզբանե չնախատեսված միջավայրում, դրանով իսկ անհավասար մրցակցության մեջ են մտնում իրենց թույլերի հետ։ Շնորհակալություն։